Հայկական գարեջրագործության ավանդույթների պահպանմամբ այստեղ ստեղծվում է Կիլիկիա գարեջուրը։ Գարեհյութը արտադրվում է բարձրորակ հումքով, ժամանակակից սարքավորումներով։ Կիլիկիա գարեջուրը պատրաստվում է դասական տեխնոլոգիայով։ Այն գարեջրագործության դասական տեխնոլոգիան, որը որ կա, դա պահպանվում է մեր մոտ, և այն հայկական ավանդույթները և դասականը մնացել է։ Կան տեխնոլոգիաներ, որ 14 օրում գարեջուրը պատրաստվում է։ Միայն 30-ից մինչև 3 ամիս հասունացման պրոցեսն է տեղի ունենում։ Եվ գումարած 7-ից 10 օր խմորման պրոցեսը։ Եվ չհաշված այդ 8-ից 10 ժամներ, որ երբան արտադրամասում մենք պատրաստում ենք։ 70 տարվա պատմություն ունեցող Երևանի գարեջրի գործարանում արտադրվող գարեջրի որակը կախված է հումքից ու տեխնոլոգիայից։ Ժամանակակից սարքավորումներով համալրված արտադրությունում գրեթե ամեն բան ավտոմատացված է։ Սա կոչվում է շաղախ։ Մենք հատիկից կորզում ենք բոլոր էքստրակտիվ նյութերը և ստանում ենք գարեջրային քաղցով։ Հիմնական պրոցեսը դա շաքարի օսլայի շաքարացումն է մինչև խմորվող շաքարն է։ Ինչու ենք մենք օգտագործում գարի, այլ որևէ ուրիշ հատիկամթերքներ, եթե գարին ունի թեփ, ոչ ծորենը օրինակ չունի։ Այդ թեփը հանդիսանում է ֆիլտրոս մակերես, ֆիլտրացիոն մակերես, և այդ թեփի միջոցով ֆիլտրվում է, ստացվում է քաղցուկ։ Գարեջրի դառնահամի պատասխանատուն գայլուկն է, որը ձեռք են բերում գարեջրագործությամբ հայտնի Չեխիայից ու Գերմանիայից։ Ամեն գարեջուրը ունի իր տեսակի գայլուկը և իր տրման ժամկետը և քանակը։ Սա ջարդած հատիկամթերքն է ջրի հետ խառնված, դա ցենց պարզ ասը, որտեղ կատարվում է տեխնոլոգիական բոլոր ջերմային ռեժիմներով անցնելուց հետո օսլան կամ կրախմալը, հա, շաքարանում է մինչև խմորվող շաքարներ։ Այդ շաքարները հետագայում խմորվում են և ստացվում է սպիրտ։ Բոլոր գործընթացները անցնելուց և հասունացումից հետո նոր միայն շշալցում։ Արտադրության գործընկերը Ակբա Լիզինգն է, որի աջակցությամբ էլ գործարանը համալրվել է եվրոպական սարքավորումներով։ Գարեջրի հնեցման տարաներից մինչև սառնարանային սարքավորումներ ու ավտոմատ հոսքագծեր։ Շշալցման մեքենան չեխական ՆԱՏԸ ֆիրմայինն է։ Շշալցող մեքենանը, որը ձեռք ենք բերել 2022 թվականին, դա էլի Ակբա Լիզինգով ձեռք բերված սարքավորումն է, որի եզորությունը 15,000 շրջան ապրանքանություն ունի։ Հիմնականում աշխատում է արտահանվող ապրանքների վրա, թե մենք ունենք տարբեր տեսակի շշեր, 0,25 լիտրից մինչև 0,5 լիտր, որոնք տարբեր հոսկագծերով, տարբեր ժամանակներում միաժամանակ լցվում են։ Դրա համար այս հոսկագիծը, որը որ ձեռք բերեցինք, բավականին օգտեց արտադրությանը, որ ավելոր ժամ չաշխատենք, երրորդ սմեն, մարդիկ չշարժվեն, չաշխատեն։ Շուկայի ավելի քան 50% զբաղեցնող գարեջրի գործարանը նոր սարքավորումներով կարողացավ մեծացնել արտադրական ծավալները։ Որպեսզի շուկայից ետ չմնանք, անընդհատ թարմացնում ենք, նորացնում ենք սարքավորումները, որպեսզի ունենանք որակյալ արտադրանք։ Ընկերության լաբորատորիան վերահսկում է արտադրությունը։ Մինչև վաճառքի դուրս գալը գարեջուրը անցնում է բոլոր ստուգումները։ Կիլիկիա գարեջուրը արտահանվում է Եվրոպա, Միացյալ Նահանգներ, Ռուսաստան և մրցունակ է համաշխարհային շուկայում։